Ադրբեջանը հարցակվել է եւ մեր զինվորականներին Արցախում սպանել է։ Բա պատերազմը ուրիշ ինչպես է լինում։ Եթե դու պատերազմի մեջ եղած վիճակում խոսում ես խաղաղությունից, դա արդեն խաղաղություն չէ, պացիֆիզմ է։ Բայց 96 թվականին հարգել լինելս Արցախը ոնց որ թե սեղանի շուրջն էր, հա, բանակցային։ Բայց միևնույնն է տապալում եղավ, ուրեմն խնդիրը նանում չի, Արցախը սեղանի շուրջն է թե չէ։ Նիկոլ Փաշինյանը դա անմեր չգիտակցելով ինչ անում։ Մենք կարծում ենք ոչ, մենք կարծում ենք, որ պատերազմը նախապատրաստված եղել, մենք կարծում ենք, որ դա եղել է կազմակերպված պարտություն։ Արդյունավետ կարա լինի միայն ազգային ազատագրական պայքարի ձևը։